Չեմ, չեմ հիշում, չեմ։ Ինչ տեղ ունեցավ ձեզ այդ կայարկոցից հետո, ձեր դիտակցությունը տեղում էր, թե ոչ։ Տեղում էր։ Իսկ չեք հիշում ինչ գործողություն էր կատարում առաջին կայարկոցից, մեծ կայարկոցից հետո։ Խառնվեցին իրար, ինչ գործողություն դիտ։ Հայկ Սարգսյան ինչ էր անում, փորձում էր երկրորդ կայարկոցը կամ… Իմ հիշելով օգնեցին Տարան հիվանդանոցը։ Ձեզ ասեց, թե ինչով է պարունավորված կրակությունք, ինչու ձեզ… Ոչ։ Ձրանից հետո տեղափոխեցին հիվանդանոց, ինչ տեղ ունեցավ, երբ եք, ինչում եք ձրանից հետո ձեզ մոտ ավելացել է… Ձրանից հետո մի 3-4 անգիտակից եմ եղել, նոր այցելել եմ Հայկ Սարգսյանը։ Հայցարյցան, այցելու։ Ինչ էր ասում այցելության ժամանակ։ Տենց կոնկրետ ոչ մի կարևոր բան տենց չենք խոսացել այցելության ժամանակ։ Դուք այլ դեպքի կապակցության, թե ինչի մոտ 2007 թվականին, այո։ Հիշում եք ինչ էր նշել դեպքը։ Այո։ Ինչ էր նշել։ Որ կրակել է Արթուր Ղևոնդյանը։ Մարամասները ինչպես նշեցի ձեր ծուսին։ Այո։ Որովհետև սպառնացել են վրա համարել տենց մտել։ Ով է ձեզ սպառնացել։ Հայկ Սարգսյան։ Ես իմ հիշելով մենակ Հայկներ, ասեց էր չես ապրի, եթե չասես, որ Արթուր Ղևոնդյանն է, կրակ է ու պատմությունը պատմեց, ես էլ այդ նույն ձև ասեցի քնչականը։ Նա ձեզ ներկայացրել է, թե ինչպես պետք է, դուք այդպես է ներկայացրել քնչականը, իսկ դուք Արթուր Ղևոնդյանի ճանաչում էիք։ Այո, մեր բակիցը։ Նախքան թե ինչի մոտ ցույց տալ է, դուք Արթուր Ղևոնդյանի որևէ համաձայնության եկել եք, որ ցանկացան փոխարինում ամենը։ Ոչ։ Բացի Հայկ Սարգսյանից, նրան պանկի անդամից որևէ մեկը պատահած որևէ սպառնալիք տվել է կամ նրա բարեկամներից, ընկերներից։ Ոչ։ Նշեցիք, որ կրակոցից հետո թիկնազորի սենյակ իջել նաև Մալեկ Սարգսյանը։ Մալեկ Սարգսյանը տեղյակ է, թե ով է ձեզ կրակել եւ մանրամասնացված։ Այդ ներկա պահին որ իջավ, տեղյակ չէր, հետո իմացա։ Իմ հիշելով։ Ես այդ ժամանակ դեռ ուշագնաց չի եղել, իմ հիշելով ինձ։ Երբ դուք տեղյակ չէ։ Ձրանից հետո ինչ էր, գործի երբ էր կապակում տեղեկություններն էր։ Ոչ։ Իսկ տեղյակ եք Արթուր Ղևոնդյանը դեր դեպքի հետ կապած որևէ պատիժ կրել է կամ ոստիկանությանում։ Էլի տեղյակ չէ։ Մնացել է չի։ Տեղյակ չէ։ Ոչինչ տեղյակ չի։ Երբ դրանց որոշակի ժամանակ, դրանց հետո որևէ աշխատանքի անցել է, դրանց։ Այո։ Որտեղ եք աշխատել։ Գանձախպիր սա։ Առնչություն։ Այո, առնչություն ունեմ։ Դեպքի հետ առնչություն չունեմ։ Ուղղակի աշխատանքի եմ անցել Հայկ Սարգսյանից պատկանող Գանձախպիր սա։ Այսօր դա որևէ ձևով կապված է ձեր ծուսմունքի բովանդակության հետ, ոչ։ Ոչ։ Իսկ ով է առաջարկել ձեզ այդ աշխատանքը։ Ալբերտ Աբրահամյանը։ Ինչ առնչություն ունեմ։ Քյարինա։ Բացի Հայկ Սարգսյանից, երբ է ձեզ հիվանդանոցները հարազատներից այդ հայցը, ոչ։ Հայկը և Նարեկը ոչ մնացած։ Դուք տեղյակ եք, նրա հայրը տեղյակ, Հայկ Սարգսյանի հայրը տեղյակ է դեպքի մասին։
Երբեմն նրա հետ խոսակցություն ունեցել է, թե ոչ։ Խոսակցություն չեմ ունեցել, տեղյակը չեմ, տեղյակը թե չեմ։ Դուք դեպի մասին նշել եք դեպի շուրջ 11 տարի անց։ Այո։ Կոնկրետ պատճառը ո՞րն է, որ որոշեցիք 11 տարի անց նշել իրականության։ Վատ վարվեցին և երկրում իրավիճակ փոխվեց։ Իսկ ո՞վ է վատ վարվել։ Ընդհանուր Հայկ Սարգսյան, ով դիվա։ Հենց մեկը, որ լավ պտի լիներ, ամեն ինչ լավ չեղավ, երկրորդը, որ պտի երիկամս ուղարկեին փող պատվաստման, չուղարկեցին էլ, որ մեկը ասա։ Ձեզ ո՞ր է մեկը խոսվացել է, որ պետք է ձեզ եմ տվել։ Նախքան ծուսմուկը, որ եկեր դիմել եք, որ դիմումով կամ հավոցման։ Չէ, գրավոր եմ դիմում։ Ձեր նախան ձերնության է դիմում։ Այո։ Որևէ մեկը ձեզ ստիպել կամ ինչ-որ համուզ է, այս հարցակնությունների ընթացքում խոսքը վերաբերում է 18 թվականի հարցակնությունների։ Ձեզ որևէ մեկը սպառնացել է, որևէ բովանդակության ծուցում գրել։ Ոչ։ Ինչ նշել եք նախակնության ընթացքում, ճիշտ եք նշել։ Այո։ Երբևէ հարցակնությունների ժամանակ ձեզ մոտ որևէ վնասված եղել է, թե ոչ։ Վնասվածք չէ, ուղարկի մոծակի կծած է եղել թևերս։ Մեկ էլ այդ օրը նորմալ չէի քնի, մեջքս էր ցավում։ Գտնվում էի քրեակատորողական հիմնարկում, նորմալ չէի քնի, մեջքս էր ցավում, մեկ էլ ձեռքերս մոծակներն էին գցել, ուրիշ վնասվածք չեմ ունեցել։ Այո։ Այո։ Ինչով է պայմանավորված այդ հարցակնություն, արդյոք որևէ բան այնպես չէիք նշել, թե պարզապես լրացուցիչ հարցերի դեպքում։ Ես չեմ տիրապետում իրավաբանական այդ բանին, թե ինչի համար են երկրորդ անգամ հարցակնել։ Երբևէ այս դեպքի հետ կապված Ալեքսանդր Սարգսյանի հետ խոսակցություն ունեցել եք, որ ոչ, ոչ։ Իսկ երբ ապին դեպքի վերաբերյալ դիմում եք ներկայացրել, դրանց հետո ընթացել ես ուղղորձով նախակնությունը, դուք նախ սկզբնական շրջանում գտնվել եք Կալանքի տակ, այո, նշեցիք, որ քրեակատարական հիմնարկում։ Այո։ Դրանից հետո եղել եք ազատության մեջ, երբևէ Հայկ Սարգսյան հետ կամ նրա հարազատները կամ նրանց հետ կապված ինչ-որ անձ ձեզ հետ խոսել է կամ փորձել է պարզաբանել որևէ պատճառով։ Ոչ։ Երբ դեպքի ժամանակ ձեր ուղղության բարձրապես վերաբերվեց, այդ ժամանակ ինչ դիրքում է գտնվում Արթուր Սիմոնյանը։ Ուղիղ կանգնած էր դեմ դիմացս, հակառակ կողմը էլի, աջ կողմը։ Ձեր դիմաց դեպի աջ ուղղությամբ։ Դեպի աջ ուղղությամբ։ Հայկ Սարգսյանը նշեցիք, որ նստած էր, այո, նստած էր, քնած էր։ Այո։ Իսկ քրեակոցից հետո հիշում եք նա տեղից վեր եկացել, ուղղությունները կատարել։ Վեր կացավ, ասեցես, որտեղիդ կպավ, ձեռքը մեցրեց հետևս, վայ ասեց մեշկից է կպը, ու այդքանն եմ հիշում։ Այդ ժամանակ երբ քնած էր, նա ձեռքին կազ էր, չեմ հիշում։ Իսկ որտեղ եք բացել ձեռքը։ Իմ հիշելով սեղանի վրայից։ Որտեղ եք դիտում սեղանը։ Դեմ դիմացա։ Ինչ հասկանալ, որ ձեր եւ նրա միջև սեղան կազմված ժամանակ։ Այո։ Այո։ Մեր միջև չէ,
իրա նստած տեղի դիմացը սեղան էր դրած։ Դուք նշեցիք ձեր ծուսնիկում, որ կանգնած եք դրել նրա դիմացին։ Դիմացը մի քիչ էս կողմ, իրա դիմացը սեղան էր դրած։ Նախքան այդ մոտ մեկ ժամ գտնվել եք այդ սենյակում, աղբյուրը ունենի հետ, չեք նկատել արդյոք սեղանին զենք կա, թե ոչ։ Ես նկատել եմ։ Դրված է սեղան։ Այո։ Հայկ Սարգսյանը 2007 թվականի ապրիլի 1-ին այդ թմրամիջոցի հետ որևէ ապացույց ունեք, որի կապակցության դուք վիճաբանում եք աշխատությունն ունի։ Իմ հիշելով ոչ։ Երբ է ձեր ներկայության թմրամիջոց օգտագործել, եթե ոչ։ Ոչ։ Իսկ ինչ վիճակում եք ձգտվում այդ վերակոցի ժամանակ, երբ հետո ասացել եք, դուք տեսել եք բնականաբար։ Չեմ հիշում, ճիշտ ասած։ Ինչո՞ւ ձեզ մինչև հիվանդանոց թերապևտներ են նշեցիք, որ հիշում եք այդ հանգամանքները, բնականաբար ձեր դիտակցությունն եղել է տեղում։ Այո։ Խոսակցություն իրեն, որևէ խոսակցություն չեմ ստացել կրակելու պատճառի մասին։ Ոչ, այդ փող խառնված էին իրար։ Ձեր ի՞նչ նպատակով կրակեց ձեր ուսուցչուհին, հասկացաք, արդյոք նպատակ ուներ ձեզ առավել ծանր վնասարկելու կամ… Այդ Հայկ Սարգսյանին տվեք, այդ հարցը չեմ կարող պատասխանել, ինչի համար կրակեց, ուզում էր սպաներ չէր, ուզում չեմ կարող պատասխանել։ Կարող եք նկարագրել այդ սենյակը, որտեղ տեղից։ Մոտ մի 15 քառակուսի մետրանոց սենյակ է։ Ահավորանքը հիշում եք մոտավոր։ Դիվաններ էր, մեջտեղը սեղաններ էր։ Մեր դիվաններ էր, պատի ուղղությամբ դիվաներ դրած, մեջտեղը սեղաներ, դիմացը առանձին էլի դիվաններ էր դրած։ Դեպի բայում ել ձեզ կրակել է դրանց, իլ ալյում ալյամ հետք է մնացել են, թե ոչ։ Հիշում եք այդ ժամանակ։ Եվ որ կրակել այն ստարել են, ես ինչ իմանամ հետո։ Այդ պահին հիշում եք ասել։ Այդ պահին Արյուն եկել է, ոնց չի եկել։ Արյուն եղել է սենյակում։ Եղեք ձեր հագուստները ինչ է եղել մանրակրության, որով երբի ժամանակ դեպի ձենյակ։ Ոչ, տեղեք չէ։ Նախատինության ընթացքում դուք այդ հագուստները դրանչին հասնել եք, կամ հիվանդանոցից դրանչին հասնել եք։ Այո, Վիլվետից շալվար էր կարշնվի գույնի, վերևը չեմ հիշում։ Նախքան այդ դեպքը դուք մի քանի ամիս շփվել եք Հայկ Սարգսյանի հետ, նրան ու եկել է ապոչան, տեսել եք։ Ոչ։ Այդ ուղի եկել սենյակում, որևէ մեկ հաճույք նկատել եք, որևէ մեկը փորձել եք նա դեպի նրանց անողության նման ինչ-որ դեպք, հիշում եք, որ որևէ մեկը Ոչ, չեմ հիշում։ Ուղղակի ձեր նախաքննության ընթացքում խոսքը վերաբերվում է 18 թվականի հունիսից է։ Ձեր ծուսնուկի բովանդակության, որոշակի բովանդակության հետ կապված, որևէ մեկը որևէ ապացույց ունեցել է, թե դուք ներկայացրել եք իրականությունը։ Ես ներկայացրել եմ իրականությունը։ Այն ժամանակ ինչ նշել եք, ճիշտ եք նշել։ Այո։ Այո։ Իսկ Արթուր Դեմոզյանի մասին որոշ տեղեկություն ունի՞ք։ Ոչ։ Տեղեկ եք որ տեղեկություն ունի՞ք։ Ոչ։ Իսկ տեղեկ եք նրանց առավելությունները ոչ Հայկ Սարգսյանի և նրա ընտանիքի անդամ։ Ոչ։ Ո՞ւմ է պատկանում ավտոմեքենան, որով ձեզ տեղափոխեցին Սիմոնյանից։ Արթուր Սիմոնյանին։ Երբ այս ժամանակ դեպք է ձեզ, դուք դատարժշտական մրցակցության ներկայացել եք ոչ։ Չեմ հիշում։ Հայկ Սարգսյանը 2007 թվականի քնված քրեական գործով այդ ժամանակ որևէ կարգավիճակ ունեցել է, թե ոչ, արդյոք նա կհրավիրվել է, հարձակվել է։ Տեղյակ չեմ ես։
դուք նրա անունը որևէ թեկուզ բանավորել, որևէ հայտարարել եք ոստիկանությանը։ Ոչ։ Այսինքն ձեր կողմից որևէ տեղեկատվություն իրավապահ մարմիններին այն ժամանակ չի տրվել։ Ոչ։ Իսկ տեղյակ եք թե ինչ հանգամանքներում է Արթուր Հերոնդյանը խոստովանել, որ ինքը ներկայացել ձեզ անկայունային և ձեզ անիցիացան։ Ոչ, ոչ։ Դրանից հետո նա այդ խոսել եք այդ մասին։ Չէ։ Ներկա այն հարցը, այ հարցը քաղաքական ներդաշնակության, որը պաշտպանի և դատարանի հարցերից է։ Այո։ Վերցնելուց հետո զենքի դուք չեմ հիշում։ Ապահովել բացի չեմ հիշում, չեմ հիշում։ Իսկ նայում եք, եթե մեկ ամբողջ պրոցեսը։ Դա մի քանի երկու վայրկյան ա տևել, ես չեմ կարող ասել։ Այսում եք կրակելուց հետո ոտքի կանգնեց, այդ ու անմիջապես կրակելուց հետո ոտքի կանգնեց, հաջորդ գործողությունը էլի նկարագրել։ Հաջորդ գործողությունը մոտիկացավ ինձ, ձեռքը տարավ մեջքիս հետև, տեսավ Արունը, զեն տվեց Արթուրին, հետո այդ ժամանակ Սարգսյան Նարեկը իջավ, երեքով օգնեցին և Արթուրի մեքենայով տարան հիվանդանոց։ Արթուրին որ զեն տվեց, ինչ ասաց։ Ես կրակելա, ինչ։ Դուք հաստատ հիշում եք, որ դեն դիմացիի կանգնած իրան։ Իմ հիշել եմ ուտենց է։ Տեսեք, ասում եք, մեկից մեկ ուպես մետ էր հավորությունից կրակել, ու եկան ձերքը տաղար մեջքիս, հասա որավինը։ Դիմացից որ կրակեց, հետևից էր դուրս եկել, դիմացից արնահոսություն չկար, տպավորություն ունեց, որ ինչ-որ ուրիշ տեղի ակպե ոտքի կան։ Իսկ ձենք իր դիրքով պահեց, քիշեք, ասենք ձեր երեկ ներշում։ Շամ դե հիմա ես տենց չէի նայում, որ մասիս է պահել։ Չէ մասին, որ մասին։ Մա տասենք ես հեռավորության վրա կարտել, մի անջամանք նստած կարտել։ Ասում եք կրակեց պոլիս։ Այո։ Ոչինչ ասում էր ավելի վեր է, սրտի ուղղության, կա ուղղության կրակելու։ Կամ ինչ-որ բան ասենք, ինչ-որ ճիշտ է ասեմ, ձեզ գլխից վրա չէր պայ։ Որ ուզենար գլխից կրակեր։ Գլխից որ ուզենար կկրակեր, հախի չէր կար։ Իսկ հնարավոր է, որ ձենքը տեսել եք կտրվել եք մեջ կողմից։ Ոչ։ Ոչ, դեմ դիմացի։ Այն ասում եք, որ կրակոցից անմիջապես հետո հայտ եկա, որ ասեց, վայ կտելա, թե որտեղ էլ կպան, հա։ Սպասում էր, ոնց չէր սպասում։ Այն չէ նշանակում կրակոցից հետո եկավ, ասաց, բայ կպել, հա։ Մտածեց ոտքի սակպել, դրա համար եմ ասում, նայց տեսա, որ հետև է, փորի սակպել, ոչ թե ոտքի։ Ուրախաց, հա, որ չէ իսկ հիվանդանոց տանելու պրոցեսում ինքն եկավ։ Այո։ Անհանգիստ էր, որ շուտ հասնել ամբուլանսից բոլորը։ Ես ճիշտ ասած Սարգսյան Նարեկի հետ էի հետև, իմ ասում էի մեքենայի գտնում, այնպես չեմ հիշում։ Անհանգիստ էր։ Օգնում էր։ Ո՞նց։ Արնը հոսում էի։ Ձեռքերով օգնում էր, Արնը սխում էր, դուրս էր գալու։ Որ մասը սխում։ Փորից։ Իսկ հիվանդանոց ասնելուց տեսակ արդայքին ինտերվին չէր անում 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 գիտակցունը սկործել։ Հասիք Նարեկին հայտիկան չես, իչա։ Նարեկը կրակոցի ձայնը լսեց, իչա։ Իսկ
ճիշտ ասած ցուցմունքում ես նշած է, եթե սպանելու նպատակ ունենալ, ինչ չես տանում հիվանդանոց։ Ես ու իմ ցուցմունքում ինչ գրված է, դա բոլորը պետք է թող իրավապանները որոշեն, ես ինչ ասեմ։ Գրված է, որ տարել է հիվանդանոց, եթե սպանելու լիներ, մենակ սպաներ էլ էլ չէր տանում հիվանդանոց։ Չէ։ Բարի շնորհ, պատմածով եմ գրել ես։ Այսինքն եթե խրելել է ձեռքից, դա արդեն են բանից հետո, երբ որ կանգնած տեսավ, որ կպել է եւ այլ, որտեղ միջերը չեմ կարող տենց կոնկրետ ասել։ Ահա, անմիջապես է դա։ Այսինքն եթե անմիջապես հետո կանգնած մոտեցավ, ուրեմն դրանից հետո է Հայկի հանդե։ Թշնամություն հիմա ներկապայիս չունեմ, չէ։ Թշնամություն չի կարելի տենց անվանել։ Հա՞։ Որ վատ վերաբերվեցին դրա հիման վրա, էլ ես էլ ցուցմունք տվեցի։ Առերեսման պահին, հա, ասել եմ հիշում։ Ապրիլի 6-ը։ Այդ դեպքից ինչքան ժամանակ է դրել։ Ապրիլի 1-ը։ Այսինքն մենք դեպքերը դա տեղափոխել ենք հիվանդանոց 6-ին ձեր ծննդյան օրը։ Այո։ Ձեր ծննդյան օրը հայկայացել եք, ասես։ Իմ հիշելու, հա։ Տորտ վերեցին, ուրիշ ոչ մի։ Տորտ վերեցին, ուրիշ ոչ մի։ Եկել են ծծումներ։ Հա, շնորհակալ։ Բարդությունը լավ է, հա։ Շնորհակալ։ Վրանից առաջ եկել էր։ Վրանից առաջ ես 5-4 օր գիտակցության չեմ առաջանում։ Կարող եկա ծնի, ես տեսած չեմ, ես անգիտակից եմ առաջ։ Պատասխանում եմ։ Ճիշտն ասած, այդ հարցին կպատասխանեմ, որ խնդրել էր, դժվար ասեի, որ արդյունք։ Այսինքն խնդրելու արդյունքում է։ Չէ, ասեցի։ Բայց ինչ կասեցի։
Այո, ասեի, որ հայկ։ Իս փոքրս քանդրի այն բանը, մի փոքր սպառնա։ Չեմ հիշում, չէ ոնց որ։ Անգամը սպառնեց։ Ահա։ Տոստը դերից է դուք արա։ Չգիտեմ, որոշ ժամանակ անց։ Դե հետաքրքիր է, ասում եմ, մի որոշ ժամանակ անց էլի մի անգամից չի եղա։ Ոչ, երկուսով է։ Լավ, հեսեր, այդը կրակել է ձեր ուղությամբ, ու դուք հիվանդանություն է ձեր այն են, ու դա չու հիվանդանություն է ձեր այն են, հացիեցիք այդ ինչի կրակեցիք։ Հարցրեցի, պատասխանեցի, խելոք չպայեցիր, կրակեցի։ Ինչ պետք է ասեի, ոչ մի բան չէի կարող ասել։ Ինչու՞։ Պարզ չի բոլորն ինչի։ Ինչ պարզ չի։ Չէի կարող ասել այդ ժամանակ։ Դուք ստիպված եք ինտերվյու անելու։ Ոչ։ Ձեր կամքով, ձեր ընդդեմ։ Ահա, իմ կամքով։ Իսկ այդ դեպքից հետո կարող եք մտնել ինչ-որ։ Կարող էի։ Ինչի՞։ Որովհետև ասեց լավ կլինի, որովհետև ասեցինք ուղարկեն երիկամուտ փոխպատվաստման, որովհետև շատ այլ հարցեր եղավ, իսկ հետո այդ ամեն ինչ չկատարվավ, դրա համար է ցույց մոտ տվեց։ Այդ դատախազի հարցը մեղադրողի հարցին պատասխանեցիք, որ դուք եք դիմում դնել առաջին անգամ ես դեպի վերաբերյալ, հա՞։ Որ ոչ մեկ չի հայտնեցիք, որ չի ուղղվում այս բանից։ Ինչ է, ում եք հասկացել այդ դրավար փաստաթուղթը և ինչ փաստաթուղթ է։ Դա սովորական ֆորմատի վրա թուղթ էր, ես էի գրել էի ոստիկանապետին։ Հարգելի պարոն Օսիպյան, ու մնացածը ու չէ։ Չէ, բերնագիր ինչ է, բերնագիր փաստաթուղթ, ինչ է, բերնագիր։ Դե ես պայն չեմ հիշում դա։ Դա ինչ է կարծում, որ այդ ինչ է։ Այսինքն ինչ։ Ինչ է, բովանդակություն ինչ է իրանից պարոն ախունձեց։ Չուցմունք ինչ պտի պարոն ա այդ ժամանակ նաև հիշում եք, թե որքան ժամանակ էր պարոն Օսիպյան ոստիկանապետ մի ամիս երևի կարող։ Միանցքի մեջ հետևել էիք։